veç mi etkit kadu es hayastan. Yes aprumem kosertim veçim hayastan. Բոլոր երկերը մտքերը ապագայի ծրագրերը հայրենիքում ու հայրենիքի մասին։ Ճամբարականները գիտեն, Հայաստանից լավ տեղ չկա, ապրելու բանաձևը սովորել, դառնալ լավ մասնագետ եւ հզորացնել երկիրը։ Հայաստանը ամենալավը, ամեն ինչով՝ իր պատմությամբ, բնակչությամբ, մարդկանց մարդ լինելու տեսակով, բնությամբ։ Ծաղկաձորի լավ աղբյուր ճամբարն է, որտեղ ամառային արձակուրդներն են անցկացնում հայրենիքի պաշտպանությանը մասնակցած և բազմազավակ ընտանիքների 11-ից 13 տարեկան երեխաները։ Արդեն 6 տարի ֆինանսական համակարգի հաշտարարի գրասենյակը իրականացնում է ամառային կրթական ծրագրեր երեխաներին ֆինանսական գիտելիքներ փոխանցելու համար։ Երեխաների համար կազմակերպվում են խաղ մրցույթներ, քննարկումներ, որոնց միջոցով ճամբարականները իմանում են, ինչ ծառայություններ են մատուցում ֆինանսական կազմակերպությունները, ինչ է ֆինանսական ապահովագրությունը, ավանդը եւ առհասարակ, ինչ է փողը։ Սովորեցինք բանկերի մասին ամեն ինչ, ֆինանսական համակարգի հաշտարը մեզ տարբեր գիտելիքներ տվեց եւ Ագբա բանկը։ Սովորեցինք ինչ է հիպոթեքը, սովորեցինք ինչպես ճիշտ օգտագործել քարտային մուծումը։ Տարբեր բաներ սովորեցինք, նոր բառեր, որոնք մեզ պետք է գան հետագայում։ Մարդը, որ իր կարիքները հոգա, դա նոր պետքա ֆինանս։ Պետքա գումար։ Իսկ գումար աշխատելու համար է մարդ պետքա ջանք թափի, աշխատի, որ կարողանա գումար ունենա ու իր ուզածը ստանա։ Կրթական ծրագրին մասնակցում է Ագբա բանկը, որը ճամբարականների համար կազմակերպել է ինտերակտիվ ծրագիր։ Բանկի աշխատակիցները խաղերի միջոցով երեխաներին են փոխանցում ընկերության, փոխօգնության, միասնականության եւ թիմային աշխատանքի գաղափարները։ Հիմնական նպատակը այսօրվա եղել է երեխաներին ուրախացնել, հաճելի օր պարգևել, լավ հիշողություններ։ Խաղերի հիմքում իրականում դրված էր միմյանց օգնելու եւ իրար հետ համագործակցելու գաղափարը, եւ երեխաների մոտ դա շատ լավ ստացվեց։ Թիմում իրար օգնում էին ու, այսպես ասած, ինչ-որ միասնական նպատակի շուրջ կարելի ասել համախմբվել էին։ Եվ բավականին այդ մրցակցության զգացողությունը մյուս թիմերի հետ էլ կար ու միասին համագործակցելով այդ խաղը կարողացան խաղալ։ Մեկից մեկից գորոտ է։ Սենց ամեն ինչի քասնենք։ Եթե մեկը մի բան չգիտի, մյուսն է օգնում։ Եթե մի բան ինչ-որ բան չունի, մյուսը տալիս է, որ հանկարծ ոչ մեկ չտխրի։ Կարող ամենակով անես ավելի լավ ստացվի, բայց երբ չտեսանում, ժամանակը ավելի արագ անցնում ու ավելի հավես։ Պետք է թիմային աշխատենք, համախմբված, որպեսզի աշխարհը ավելի ամուր լինի։ Ագբա բանկը ճամբարականների համար ուսումնական տարվան ընթարաջ պատրաստել էր նաև նվերներ, գրենական պիտույքներ, գրքեր։ Սեպտեմբերին ճամբարականները դպրոց կգնան արդեն լավ ընկերներ դարձած ջերմ հիշողություններով և համալրված գիտելիքներով։